Լարված իրավիճակը ստեղծվել է Լիբանանի ու Սիրիայի սահմանին, որտեղ Լիբանանական բանակի զորամիավորումները պատրաստում են ռազմական օպերացիա ընդդեմ ցարահեղ իսլամիստերի արサル քաղաքի շուրջ ընկած տարածքում։ Սահմանային գոտուց ստացված տեսանյութերում երևում է, թե ինչպես են Լիբանանի բանակի զորամիավորումները դիրքեց զբաղեցնում Սիրիայի հետ սահմանին։ Այս բռնաճնշումն անհասծամի հաջորդ ռազմական գործողությունները վարել իսլամիստերի դեմ սահմանային այս գոտում, արդյունքում ցարահեղ իսլամիստական Ալնուս ռայխի համավորումը ստիպված է եղել հ Լիբանանի ցամանային գոտում գտնվող Արসাল քաղաքի շորջենկաստարածքը Դայշի զինալների վերահսկության ներքո գտնվող վերջին հիմնակետերից է։ Էսբոլայի հետ կնկված զինադադարով Ալ-Նուսրա խմբավորումը ապարտավորում էր լեկել այս տարածքները։ Այս շրջաններից հեռանում են նաև մեկ այլ Սարայա Ահալ Ալ-Շամ խմբավորման զինյալները։ Լիբանանը բանակը ծառայում է մոտ ժամանակներում ինդեմ Դայշի անսկսան ռազմական օպերացիա այս շրջաններում։ ԱՄՆ-ն աջակցում է Լիբանանի զորքերին օրերս հավելյալ ռազմական օգնություն տրամադր Դայշի դեմ հաջող ռազմական գործողությունները թույլ կտան վերջնականապես արսալի շուրջընկած տարածքներից հեռացնել դայշի զինյալներին, հատկապես քաղաքի շուրջընկած բարձունքներից, որոնք ռազմավարական նշանակություն ունեն այս տարածքների վերահսկողությունը սահմանելու համար։ Դայշն արդեն մի քանի տարի է, որ վերահսկում է արսալի շուրջընկած բարձունքները։ Արամ Աբետիսյան Ամերիկայից այն Վաշինգտոն։